Այսօր հոկտեմբերի 18-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց Գարեգին II հայրապետի հանդիսապետությամբ բացվեց Վաչե եւ Թամար Մանուկյան մատենադարանը։ Արարողությանը ներկա էին հանրապետության նախագահը, բարձրաստիճան պաշտոնյաներ, Մայրաթորի միաբաններ, թեմակալ առաջնորդներ, հայկական բարեգործական ընդհանուր միության բարերարներ եւ հյուրեր։ Հանդիսությունն սկսվեց վեհափառ հայրապետի օրհնությամբ։ Նորին սրբությունն օրհնեց նորակառույց շենքը, ապա նաև ազգային բարերարներ Տեր եւ Տիկին Վաչե եւ Թամար Մանուկյաններին, ում նվիրատվությամբ էլ վեր է խոյացել այս շքեղ կառույցը։ Եկեղեցանվեր ու ազգօգուտ գործունեության համար Գարեգին II Վաչե Մանուկյանին շնորհեց Ասպետ Սուրբ Էջմիածնի հայրապետական շքանշան։ Մատենադարանի ստեղծման նախաձեռնությունը վեհափառ հայրապետինն է եղել։ Սա Մանուկյան ընտանիքի Մայրաթորի զորացմանն ու օժանդակությանն ուղղված միակ ձեռնարկը չէ։ Նրանց բարերարությամբ են վերակառուցվել ու նորոգվել Շողակաթ հեռուստաընկերության եւ տպարանի շենքերը։ Վաչե Մանուկյանի ջանքերով է սկսել գործել նաև Լոնդոնի Սուրբ Եղիշե հայկական եկեղեցին՝ ի հիշատակ բարերարի հոր։ Շատ ողջավորված եմ, որ եւ շատ ուրախ եմ, որ ասպեսի լավ, մաքուր ժամանակին կառուցվեցավ այս շենքը եւ անշուշտ դուք ալ կտեսնեք եւ հիմա կմաղթեմ, որ լավ գերբով կորզածվի 100-ավոր տարիներ եւս։ Աս Էջմիածնի մեջ ոչ մեկ շինարարություն, այսինքն մեր երկրին հարստությունն է, մեր եկեղեցուն հարստությունն է եւ միշտ պետք է աճինք։ Քանի որ հիմա ազատ հարակ հայրենիք ունենք, մեր եկեղեցին գրնա առաջ երթալ եւ արտասահմանի հայերը չափեն ավելի պետք ունին մեր կայուն զորավոր եկեղեցուն, որ մեզի դեր ու դիրական գայտնի արտասահմանի մեջ։ Անորոշ շատ ուրախ եմ, որ ամեն մարդոս է եւ հուսամ կարևորը ժողովուրդը եթե գահավնի շենքը։ Եթե ժողովուրդը կոհե շենքով եւ ինչի պիտի կործածի, անի ամենակարևորն է։ Իմ կարծիքս այսօրվա անտին կարևոր չէ։ Շատ գեղեցիկ շենք մնե, անշուշտ ամուսինս լավ շինարար մի եղած է եւ վստահ է որ ասան գեղեցիկ բան միտեն, բայց ուղղակի it's breathtaking, ուղղակի շատ աստված եմ։ Ես շատ ուրախ եմ, որ գնանք ասեվով հայ ժողովրդին համար գրծածնուշ չափավական օգնել եւ որ պետք է լա I'm really happy։ Շատ աստված եմ, երջանիկ եմ։ Մատենադարանի շինարարությունն իրականացրել է Սպիտակ կամար կազմակերպությունը։ Հիմնական աշխատանքներն սկսվել են 2009 թվականի սեպտեմբերին հիմնարկեքից հետո։ Երկհարկանի քարաշեն կառույցի նկուղային հարկում գրապահոցներն ու օժանդակ սենյակներն են, առաջին եւ երկրորդ հարկերում ընթերցասրահներ, դահլիճներ ու ցուցասրահներ, գիտական աշխատասենյակներ։ Այսուհետ այստեղ կգործեն Մայրաթորի 3 գրադարաններն ու հարուստ ձեռագրատունը։ Լուսաշող այս կառույցի ճարտարապետը Արտակ Ղուլյանն է։ Մեր ընտանիքում գրքի պաշտպանում կար, ծնողներս ուսուցիչներ էին եւ գիրքը մեր տան այսպես պատվավոր տեղում էր ամենօրյա։ Եվ երբ առիթ ներկայացավ այս նախագծելու, կարծես ինչ որ նախախնամության մի բան տեսա, որ հատկապես ինչ էր բախտ վիճակված նախագծել այսպիսի մի կարևոր շենք, այն էլ Մայրաթորում։ Մատենադարանը կառուցվել է նոյեմբերյանի Սպիտակ քարից ֆելզիտից։ Չնայած այն Մայրաթորի միակ սպիտակ կառույցն է, սակայն ներդաշնակ է ընդհանուր ճարտարապետական միջավայրին։ Գիտեք, եթե շուրջ երնիտ նայեք եւ նայեք Մայրաթոր Սուրբ Էջմիածինը ինչպիսի նոր ծրագիրներ մշակած է եւ նոր շենքերը, նոր շինարարությունները, գարձեք թե աս գետրոնն նախմեմը իր գառույցովը կուկա թակուի բես ճիշտ իր դերը գտնա։ Անշուշտ շենքեն ավելին անոր ուներալիք տերն է մեր եկեղեցին եւ մեր ժողովրդին նպաստ։ Այսօր լրացուցիչ կառույցներ են ստեղծվում, որտեղ որ կարող են մեր այդ անգնահատելի գանձերը պահվեն, որտեղ այսօր մեր խնդիրը հենց ցուցադրական տարածքներն են, այն շենքային հնարավորությունները, որոնք ունեն եւ Մայրաթորում, որտեղ ավանդաբար եղել է այդպիսի կրթամշակութային օջախ, ես կարծում եմ, որ մեր օրերում դա վերարտադրել եւ փորձել այո այն ինչ որ
որ հնարավոր է հավաքագրել նրա բազայի վրա միանշանակ շատ կարևոր է։ Էջմիածինը մայրաթորը ստացավ հիանալի մի օջախ, որը խոսում է այն մասին, որ աստիճանաբար Էջմիածինը վերածվում բացի հոգևոր կենտրոն լինելուց, նաև գիտական, մշակութային կենտրոնի։ Ես որ տպավորությունը շատ ուժեղ է, տպավորիչ շենք է եւ այն պայմանները, որ ստեղծված են այստեղ, կնպաստեն նաև հաճույքով այստեղ գալու եւ աշխատելու։ Վաչե եւ Թամար Մանուկյան մատենադարանը նորեջ կբացի եկեղեցու պատմության մեջ, կդառնա հայոց գիտական մտքի զարգացման ամենապայծառ կենտրոններից մեկը, վստահ են շատերը։ Մենք հավատում ենք, որ այս հաստատությունը պիտի հավելի գիտության լույսը, ինչպես մեր հոգևոր կյանքից ներս, այնպես եւ իր ծառայությամբ պիտի հրապուրի շատ ու շատ մտավորականների, գիտնականների, ովքեր կգան այստեղ ուսումնասիրություններ կատարելու եւ նաեւ իրենց փորձառությունը փոխանցելու, իրենց իմացությունը գիտելիքների պաշարը փոխանցելու մեր ջեմարանական հասնող սերունդին։ Մաղթում ենք, որ այն զորացնի սերը դեպի գիրքը, դեպի ընթերցանությունը մեր զավակների մոտ։ Եվ մենք տեսնենք, եթե ոչ մենք, հաջորդ մեր հովվապետներ տեսնեն այս սրբավայրում աճող, հասնող, գիտնական, մտավորական, վարդապետած սերնդին։